Интернет бар здесь. Здравствуйте, друзья. Мы сейчас там мэнг. Екелек мэр ханамонстун. Мэр карена. Мэр царица и тэжна. Мэр дэнина царица на рицан. Ну, денчик. Екелес харсна цуйтун. Այսինքն հրաշք տեղ է ժողովուրդ։ Նա շտենչիկ ս նիվեստայ, ս ծարիցայ։ Թիցիզներ։ Ամսվա վերջ Dakir ink spasım yok. Ne ne şey? Bita. Bita. Ne indiyle? Rica. Rica. Մուժի ժնա, հե՞, կարոն։ Չէ, նայ։ Մուժի ժնա, ապեր, իրանք իրար աշխարհում են մեզ բանալ եղել մեր ձենը։ Հա, իրանք իրանց աշխարհում։ Հայ կարա շատ է։ Վաո։ Այստեղ է կռուտը դուք շապորտում է։ Գլդի գլորը վերցում գալիս։ Լիցաստի է։ Շիկարն է դուք։ Լի։ Նայդի, դենի, դենի։ Ընտանի, լիցա։ Անդի։ Ամսվա վերջ իրանք որ ձագուլ ունենան կլինեն Հայաստանի միակ ծնված ձագերը վերջի շրջանի մոնոպոլիա մեզ մոտ էլի այս 3 տարվա մեջ մենակ դենի ձագերն են այս անգամ արդեն ցարիցան առաջի ձագը կունենա մալաձեց մալաձեց քրյատը չի կարելի Դեն չիք, դու չիք տես, որ այդ աղջիկ արդեն դրության մեջ է, քո ձագերով է, դեն, չես էլ ամաչում, ուժան։ Շուն ժող ջան ամսա վերջ պարզ կլինի ինչքան ձագուկ կունենանք որից ինչ ասենք ասած աղջիկ տղա չգիտեմ աղջիկ տղա հա մոխրագույն ցիգրովի կլինեն սպիտակ կլինեն բոլոր ձագերը գրանցվելու են ակումբում բոլոր ձագերը շիպավորվելու են ծննդականը հանվելու որի հիմա վրա մի քիչ հասունանում են տոհմագիր եք վերցնում ակումբից մի խոսքով սենց հայ գենի ծնողները սպիտակին շատ է չէ գեների մեջ բան էլ կա
Tigr. Tigrov el ka, ha, bats ira hernel mernel spitaken, bats hor açki vereva, sens mi poker tigrovi hatvats kar, mornel sev guyn hatvats açki mut. Ceritsayna. Bats paperi tateri mech kar tigrovi. Ceritsayi hernela spitak, papin hernelen spitak. Մեր նո տատին ցիգարը։ Մեր նո տատին ցիգար։ Ես մտածում եմ 80% շատ է սպիտակ ալնել։ Կարծում եմ, հա, որովհետև այս վերջում հրիցայ մեր ցանկերը վերեց, սպիտակ է վերել։ Սպիտակ ворցից վերեց 9 հատ։ Հա։ 9-ից 8-ը սպիտակ, 1-ը հրիցային մածիկը։ Դենի ցանկերից էլ 9 կամ սա սպիտակ են ծնվել։ Կլասիկն է, էլի, սպիտակն է, չէ։ Մեծ մարդիկ կան, դե սիրում են, ցիգրով են սիրում։ Այս էլի, նայս ճաշակի։ Ոնակ սիրում է սպիտակը բանով, կլեմոններով, այդ սև ականջը, սև աչք։ Հա, որ մի աչքը կամ մի ականջը կամ երկուսն էլ, հա, տենց էլ իզյումինք է, էլի։ Միթա, գուլյայ։ Այսօր արքայության մեջ է։ Այսօր շատ լավ է։ Դա ինչիքն էլ էլի, երբ եմ քաղաքի մեջ բաց թողել, որ այստեղ ապրի, տաղ կտողի։ Սենց հա, սենց ազատ է։ Այստեղ է ընձի խանգարում։ Ոչ մեկ։ Ну давайте, друзья. Всего самого хорошего. Удачи, до скорой встречи. Пока. Ընկերներ ջան, առայժմ այսքանը, տեսնում ենք։